Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես շատ կարճ ուզում անդրադառնամ այն մտքերին եւ խոսակցություններին, թե ինչու ենք մենք օրինակ քննարկում փոստային առաքման մասին, բժշկական ծառայությունների մասին օրենքներն այս ստրեսային իրավիճակներում։ Ուզեմ նշել, որ ճիշտ ենք անում եւ ես կարծում եմ, որ այս ստրեսային իրավիճակներում մենք էլ ավելի շատ պետք է աշխատենք, քան սովորական օրերին, բոլորս մեր տեղերում պետք է էլ ավելի մեծ պատասխանատվություն եւ ավելի մեծ առաջնորդություն ստանձնենք, եւ ես կոչ եմ անում բոլորիս մեր տեղերում աշխատել անդադար եւ համախմբվել մեր պետականության եւ անկախության շուրջը։ Շնորհակալություն։